Կատարյալ սեր, դեկտեմբերի 19-ը, Տեր, տուր մեզ կատարյալ սերը, որ հեռու անենք ամեն մի երկյուղ։ Երբեք թույլ մի տվեք ձեզ վախենալ որևէ մեկից կամ որևէ բանից։ Բնավ մի վախեցեք, թե ես կարող եմ հուսախապանել ձեզ։ Մի վախեցեք, թե ձեր հավատը կարող է հուսախապության մատնել ձեզ։ Մի վախեցեք աղքատությունից ու առանձնությունից։ Բնավ մի անհանգստացեք, թե ճանապարհը չգտնելով կարող եք մոլորվել։ Մի վախեցեք ուրիշներից ու նրանց անհասկացողությունից։ Սակայն իմ որդիներ, վախի այս բացարձակ բասակայությունը արդյունքն է այն կատարյալ սիրո, որ պետք է ունենաք իմ և իմ հոր հանդեպ։ Զրուցեք ինձ հետ ամեն բանի մասին։ Ամեն պահ լսեք ինձ։ Զգացեք իմ պայծառ մոտիկությունը և անմիջապես փարատեք վախը իմ մասին մտածելով։ Չար ուժերը ուշի ուշով հետևում են ձեզ, ինչպես պաշարող բանակն է հետևում պաշարված քաղաքին։ Երկու դեպքում էլ նպատակը նույնն է՝ թույլ տեղ գտնել և հարձակում գործելով ներս մտնելու հնարավորություն ստանալ։ Չարը այսպես անընդհատ հսկում ու շրջում է ձեր շուրջը, փորձելով վախի ազդեցությամբ անակնկալի բերել ձեզ։ Վախի պատճառը կարող է շատ չնչին բան լինել, բայց այն հնարավորություն է տալիս չարին հարձակվելու ու թույլ տեղ գտնելով ներս մտնելու։ Անգամ փոքրինչ տեղի տալու դեպքում անմիջապես հետևում է վհատությունը, կասկածն իմ մասին, հուսահատությունը և տկարության այլ արտահայտություններ։ Աղոթեք իմ սիրելի որդիներ, որպեսզի ստանաք այդ կատարյալ սերը, սերը, որ իրոք հեռացնում է ձեզնից ամեն մի վախ։